Dil karışımı gidek inç pisine. Ka hamlav kam vat. Ha, etent çem karım komandoruşum vur naşat. Asem inçum ne bana vur. Kanaç hapat tarazkneri nekatmab. Tarak tariner şarnak barbaros veraberunk da mianışanak lav e vur kanaç hapatuma uzmak verakangnak khakum vortev khak khxtvum e. Հա, բայց նա որ ինչ կերպ է դա մատուցվում։ Հա, եւ հիմա պարզվում է, որ բավականին մարդիկ պայմանագրերը անցել են կամ շատ քիչ մարդ է աշխատել եւ հա, եթե մի քիչ ուրիշ օրինական դաշտով գնային, գուցե պարզվի, որ նրանք եւ հարկերը չեն մուծել։ Գուցե ստիպեին սեփականատերոջը, սեփականատերերին հարկերը մուծելու տարիներ եթե շարունակ չեն մուծը բերեին այդ դաշտ, գուցե իրանք իրենք ապամոնտաժային իրենց կառույցները, բայց այն, որ արվեց փաստորեն քաղաքացիների նկատմամբ արվեց բռնություն, որովհետև մարդիկ են աշխատում, անկախ սեփականատիրոջից, թե քանի տեղ նա սրճարան ունի, մարդիկ սովորում են, մարդիկ իրանց տունը պահում են և սովորել են տեղ տարիների ընթացքում աշխատել են։ Գուցե պետք էր մի որոշակի ավելի, ոնց որ ասում են, դիվանագիտական մոտեցում լիներ, որ նման ընդհանրում չլիներ։ Ի վերջո մենք բոլորս ես քաղաքի բնակիչներ ենք և շատ տհաճ է, երբ որ իրար քաշքշում են, որովհետև նույն ոստիկանը էլի մեր հայն է, ուրիշ մարդ չի։ Դա է, իսկ ինչ վերաբերում է հենց ինքը այդ սրճարաններին, ցավոք սրտի իրանց գեղարվեստական տեսքնել չի համապատասխանում մեր այսօրվա մայրաքաղաքին։ Չի կարելի այդպիսի կառույցներ դնել կանաչի մեջ։ Դրանք պետք է լինեն թեթև պավիլյոնատիպ, այսպես ասած, շատ անգամ հնարավոր է որ սեզոնային, որովհետև ինչքան ծավալը մեծացնում ես, ինչքան քարապատես անում և ապակի ես դնում, այնքան կամաց-կամաց դա դառնում է հիմնական կառույց, բայց դրանք բոլորը իրանց բանով ժամանակավոր կառույցներ են, իրանց կարգավիճակով, հա, և ժամանակավոր կառույցը կառուցել գրանիտե կամ բետոնե տենց այդպեսի բաներով, ինձ թվում է քաղաքի համար արդեն անթույլատրելի է։ Եվ քաղաքապետարանի ուշադրությունը կուզենայի դարձնել նաև Կասկադի լանջերին, որովհետև տարիներ շարունակ և կար նախագիծ, որ երկու կողմն էլ պետք է բարեկարգվի և կանաչապատվի, և բավականին մեծ տարածք է, մոտավորապես 2-3 հեկտար, այդ կանաչը կօգներ քաղաքի կենտրոնին ավելի ջերմացնել մեր կլիման, որով մենք ամեն օր շնչում ենք և դրան մեջ ապրում ենք։ Դա է իմ կողմնորոշումը։ Եվ շատ անմխիթար վիճակ է նաև օղակաձև հայգու հնարավոր կրպակները, որոնք այսօր դառել են հիմնական շինություններ։ Հա, և կանաչը չի կարելի քաղաքի կենտրոնում այդպես խեղդել։ Դա է, բայց ընդհարումները անթույլատրելի են այսօր, որովհետև եթե մենք նոր համակարգ ենք ստեղծում, մարդկային հարաբերությունների նույն որակ ենք ուզում բերել նորմալ դեմոկրատական երկրի, պետք է քաղաքացիների հետ էլ վարվելու մի ուրիշ ավելի դիվանագիտական ձևեր գտնել։ Դա է։ Պարոն Մարտիրյան, կենտրոնի թաղապետը նաև խոսեց հանրապետության հրապարակի հարակից տարածքներին անդրադառնալու մասին, այնտեղ ևս անհրաժեշտություն կա վերնաթափել Այնտեղ ընդհանրապես կարգավորել պետք է, սննդի խնդիրները քաղաքում կարգավորել պետք է, եթե այնտեղ կանաչի դեպքեր չկան, նրանք մայթերի զավթումներ կան, չի կարելի այդպես քաղաքին այդպես վերաբերվել, օրինակ Տերյան փողոցով իջնում եք, մայթ չկա, սաղ աստիճան են, իջնում են նկող, բարձանում են վերև, այդ բաները քաղաքի կենտրոնում ինձ թվում է անթույլատրելի, բայց բարդ խնդիրներ են իհարկե, որովհետև սոցիալական խնդիրներ կան, որոնք ցավոք սրտի միանգամից չեն լուծվի,
Եվ այդ խնդիրը պետք է քաղաքապետարանը ավելի լուրջ մոտեցումներ ցույց տա, ոչ ի վնաս քաղաքացիներին։ Շատ, շատ ոգևորիչ է, բայց այնպես չլինի, որ էլի անհատներ մնան, բայց որոշանատներին էլ, ասենք, նեղություն տան, եթե դա արվում է, արվի օրենքի ուժով և արվի օրենքի բանով, որ բոլորի նկատմամբ լինի հավասար վերաբերմամբ։